հաջորդը կապիտալ ծախսերի մասին մի փոքր ավելի շատ կուզենայի խոսել, որովհետև շատ հաճախ մենք խոսում ենք նրա մասին, որ կապիտալ ծախսերը իրականացվել են պաշտպանության նախարարության կամ մեր բյուջեով իրականացվող, այսինքն հարկային եկամուտների հաշվին իրականացվող ծրագրերի կամ միջազգային ծրագրերի հետ կապված ունեցել ենք բազմաթիվ խնդիրներ, և հիմա տեսնում ենք, որ օրինակ 2022 թվականին, եթե արտաքին աջակցությամբ իրականացվող ծրագրերը 81.6% կատարողական ունեին, 23 թվականին ունենք արդեն 92% կատարողական, ներքին ռեսուրսների հաշվին իրականացվող ծրագրերը 96.3% են, և պաշտպանության նախարարության ծրագրերը 99.9% են կատարվել։ Սա շատ ուրախացնում է մեզ և վստահություն է տալիս, որ այն ճանապարհը, որով մենք գնում ենք, կարողությունների զարգացման և մեր ընթացակարգերի բարելավման առումով դրական արդյունքներ ունեն։ Այստեղ մի խնդիր ունենք, որի մասին կուզենա երկու բառ ասել։ Ինչպես գիտեք, մենք լայնածավալ դպրոցաշինության ծրագիր ենք սկսել, և մեծ ռեսուրսներ, գրեթե 100 միլիարդ դրամի գումար ենք հատկացրել 2024 թվականին։ Այստեղ արդեն մենք բախվում ենք մասնավոր հատվացի կարողությունների հետ, որովհետև, եթե ես ճիշտ գիտեմ տվյալները, ապա հայտարարված մրցույթների, դպրոցաշինության մրցույթների դեռ կեսը չենք կարողացել ուրեմն հաղթող ճանաչել, պատճառը նրանում է, որ կամ գները բարձր են տալիս, կամ մեր շինարարական ընկերությունները չունեն բավարար կարողություններ, որպեսզի այդպիսի մեծ ծավալի աշխատանքներ սկսեն։ Եկամուտների քաղաքականության հետ կապված ուզենայի նշել, որ մենք, ինչպես գիտեք, ներդրվել է ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման համակարգը 2023-24 և 2025 թվականներին փուլային կերպով այն կներդրվի։ Առաջին անգամ հայտարարագիր ներկայացնելու ենք 23 թվականին, 24 թվականին, 23 թվականի համար։ Այստեղ ներկայացնելու են հանրային ծառայողները և բիզնեսի հետ որոշակի փոխ կապակցվածություն ունեցող ֆիզիկական անձինք, և զուգահեռաբար գործելու է սոցիալական ծախսերի համակարգ, որի շրջանակում եկամտային հարկի գումարի փոխհատուցում է լինելու առողջապահության և կրթության ծախսերի մասով։ Առաջիկա ծրագրերի մասին կուզենայի ասել, որ շրջանառության հարկի և միկրոձեռնարկատիրության համակարգի փոփոխություններ են սպասվում։ Մենք նախատեսում ենք շրջանառության հարկի համակարգում հարկային բեռը մոտարկել հարկման ընդհանուր համակարգին, որի նպատակը, մենք բազմիցս խոսել ենք սրա մասին, շրջանառության հարկի համակարգը դարձնել ավելի ոչ գրավիչ և խթաններ ստեղծել, որպիսի տնտեսվարողները շրջանառության հարկի համակարգից անցում կատարեն դեպի ընդհանուր հարկման համակարգ։ Այստեղ կամաց-կամաց սկսում են գործել այնպիսի պահանջներ, որոնք մոտ են ընդհանուր հարկման համակարգին, օրինակ ինչպիսին է պարտադիր փաստաթղթավորումը և ծախսերի նվազեցումը, և մենք կամաց-կամաց այս ուղղությամբ քայլելու ենք, ինչի, որովհետև համարում ենք, որ շրջանառության հարկի համակարգը ինքը թեև որոշակի օրեն թեթևացնում է փոքր բիզնեսի վարչարական խնդիրները, բայց նաև որևէ խթան չի ստեղծում, որպիսի փոքր բիզնեսը, միջին բիզնեսը նպատակ ունենա աճելու, մեծանալու, և այստեղ որոշակի նաև մեկուսացում ենք նկատում, որ շրջանառության հարկով աշխատող ընկերությունները աշխատում են իրար հետ, և շահույթ հարկով աշխատող կազմակերպությունները աշխատում են իրար հետ։ Այսինքն, այստեղ որոշակի տնտեսության մեջ ոնց որ շնչառությունը
փակված լինի եւ կարծում ենք, որ մեր առաջիկա քայլերը պետք է ուղղված լինեն այս համակարգերը իրար համադրելի դարձնելու ուղղությամբ։ Գնումների քաղաքականության ուղղությամբ բազմաթիվ աշխատանքներ են տարվել, հիմնական շեշտը դրվել է մեթոդական աջակցության վրա, վերապատրաստումների կարողությունների զարգացման ուղղությամբ, բնականաբար նաև որոշակի ընթացակարգային փոփոխություններ են արվել եւ 2024 թվականին մենք սկսել ենք արդեն քննարկումներ գնումների օրենքի փոփոխության վերաբերյալ։ Մենք շահառուների հետ ակտիվ քննարկումներ կունենանք այս տարի, հասկանալու թե որոնք են խնդիրները եւ ինչպիսին պետք է լինի մեր նոր օրենքը, ինչի նոր օրենք, որովհետեւ կարծում ենք, որ այն իրականությունը, որի մեջ մենք գտնվում ենք հիմա, այն ծավալների գնումները, որը իրականացվում է ներկայումս, ինքը նոր մարտահրավեր է մեզ համար եւ գնումների օրենքը պետք է հնարավորություն տա, որպիսի մենք ավելի արագ եւ ճկուն ձևով կարողանանք իրականացնել մեր ծրագրերը։ Այստեղ որոշակի բարելավումներ ունենք, ինչպես տեսնում եք, չկայացած ընթացակարգերի տոկոսը քչացել է, եթե 22 թվականին դրանք 18% էին, 23 թվականին դրանք 9-8% էին։ Մրցակցային ընթացակարգերն են բարելավել, եթե միջին մասնակցությունը 2-2 էր 22 թվականին, ապա 23 թվականին 2-4 է։ Մենք ունենք նաև 1-ից գնումների նվազում, ինչպես տեսնում եք, հրատապ 1-ի քանակը 17000-ից իջել է 11000, մրցակցային գնումները 145000-ից 161000 են, եւ ստանդարտ պարտավորությունները հնարավոր մրցակցային ընթացակարգերի հարաբերությամբ 83%-ի փոխարեն 87.6% է։ Սա նշանակում է, որ ելի այն գործողությունները, որը մենք իրականացրել ենք, նպաստել են նրան, որպիսի մեր գնումների գործընթացները լինեն ավելի ներառական եւ ավելի մրցակցային։ Շահումով խաղերի վրա շատ երկար չեմ կանգնի, ուղղակի այս գրաֆիկով կփորձեմ ցույց տալ, որ մենք սովորաբար խոսում ենք նրա մասին, որ շահումով խաղերը մեծ դեր ունեն մեր տնտեսության մեջ, մենք փորձում ենք ցույց տալ, որ այդ դերը վերջի տարիներին նվազել է բավականին, եւ հույս ունենք, որ 23 թվականի արդյունքներով կունենանք ավելի մեծ նվազման մասնաբաժին։ Եվ ուղղակի նաև կուզենայի տեղեկացնեի, որ չգիտեմ տեղյակ եք թե չէ, երկար տարիներ քննարկվել է կառավարության ֆինանսների տեղեկատվական կառավարման համակարգի ներդրման հարցը, եւ մենք պլանավորում ենք փետրվար ամսին հայտարել մրցույթ այդպիսի համակարգ, թվային համակարգ ձեռք բերելու ուղղությամբ, որը բավականին կհեշտացնի եւ կբարձրացնի հանրային ֆինանսների կառավարման արդյունավետությունը տարբեր գերատեսչությունների կողմից, բյուջեների, հաշվետվությունների, տարբեր ֆինանսական գործողություններ իրականացնելու ընթացակարգերը։ Թերևս այսքանը, եթե կան հարցեր, ապա ես սիրով կպատասխանեմ դրանց։ Եթե կարելի է, հիմա խնդրում եմ ներկայանալ եւ հարցեր տալ, թերևս ձեզանից սկսենք։ Եթե կարելի է, ման հա, իհարկե, պարոն Հովանեսյան, կարող ենք մոնիտորը սեղմել, փակել։ Արմեն Հարսանգիրյան, Նարի Մուրադյան, պարոն Հովանեսյան, քանի որ շարքի կոմպլեքսան մասը խոսացիք, մի քիչ հոգման վստակեցրեք, հա, այսինքն տոկոսային առումով ես չեմ գիտեմ, դա 5% շեմն է, հա, փոփոխության դեպքում դա ավելի է բարձրանալու իջնելը, որպեսզի քանպես արվում է հայաստանի փոփոխությունը տական բերելու, եւ երկրորդ հարցը վերաբերում է Անիֆի հետ կապված այս վերջին օրերին
Շրջակայքի հետ կապված, տեսեք, մենք ունենք հիմա մի համակարգ, տարբեր ոլորտներում տարբեր տոկոսներ են գործում, մենք ունենք օրինակ, եթե այսպես ասեմ, օրինակ, եթե շրջանառության հարկի տոկոսադրույքը 5% է, կարգավորումները հնարավորություն են տալիս նվազեցումներ անել այդ 5%-ից, այսինքն օրինակ, կարող ենք ասել, որ 5% է, բայց հնարավոր է 3%-ը նվազեցնել, բայց ոչ պակաս, քան 2.5%-ը օրինակ. Այսինքն, եթե ընդդես վարողը ունի փաստաթուղթ հիմնավոր, ծախսերը հիմնավորող փաստաթղթեր, ապա կարող է 5%-ը նվազեցնել. Հիմա մենք ուղղակի բարձրացնում ենք այդ 5%-ը օրինակ, այսինքն դեռ վերջնական որոշում չունենք, դեռ քննարկման փուլում է, այդ 5%-ը օրինակ կարող է բարձրանալ 10, բայց նվազեցման հնարավորությունը նույնպես բարձրանում, այսինքն 10, բայց կարելի է նվազեցնել 8-ը.